sitting is. Shadrach and Mulberg Chabas, Ber Chabas, Galon and Mightsilen, Wunschgang, Mer Arkasamania, Spurkin, I think, America, Europa, and I met Nent Hortain, Antan Hortain, Mutan. Shadrach and Ber Chabas, I said, this. Եհարկե լավ չէ, որ Հայաստանից հեռու եք, բայց ինչ արած, եթե դուք չեք գալիս Հայաստան, մենք ենք ստիպված ձեզ մոտ և ուրախացնել մի քանի ժամով գոնե, և ես ատում եմ երկուս նենակին, ինձ հետ միշտ եղել են հինգ շատ արդահատամաներ, միշտ չի եղել Արժեք չում, եթե գային, եթե հարվացային գործիք նրագող հիվանդ է, արդեն մյուսները չեն դարմուլակ է, բայց պատկաստում այս ուկա տեխնիկը, երաշտություն, որը ձայնագրված կա, ես վրելույց է, իսկ ինչ երկս Ես դու խոստացիք, որ կողնեք ինձ նա համար։ Գնացիք։ Գնացիք։